Հայաստանում կստեղծվի արտաքին հետախուզական ծառայություն։ Կառավարությունն այսօր հավանություն տվեց նախագծին, որն ուժի մեջ կմտնի միայն խորհրդարանում հաստատվելուց հետո։ Այս նոր ծառայությունը գործելու է որպես վարչապետին ենթակա մարմին և կենտրոնանալու հակահետախուզական, ինչպես նաև ահաբեկչության դեմ պայքարի վրա։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ թե պաշտպանության նախարարությունում, թե ազգային անվտանգության ծառայությունում գոյություն ունեն համանման գործառույթներ իրականացնող ստորաբաժանումներ, որոնցում ծառայությունը հանդիսանում է զինվորական ծառայություն, առկա է քաղաքական որոշում ստեղծել պետական ծառայության նոր տեսակ, որը չի հանդիսանա զինվորական ծառայություն։ Կառավարությունը նախագծի հիմնավորումներում գրում է, որ Հայաստանն ունի նոր որակի հետախուզություն ունենալու և սեփական հետախուզական դպրոցը ձևավորելու հրամայական, բացի այդ տարածաշրջանում միակ երկիրն է, որն առայժմ չունի առանձին նման ծառայություն։ Արտաքին հետախուզական ստորաբաժանումներ մինչ օրս ունեցել է և ազգային անվտանգության ծառայությունը և պաշտպանության նախարարությունը։ Դրանց աշխատանքը ստացվում է գործադիրին չի բավարարել։ Արդարադատության փոխնախարար Գրիգոր Մինասյանի խոսքով, սակայն, այդ մարմինները կշարունակեն գործ Արտաքին հետախուզության ծառայության ստեղծման ու կայացման ուղղված օրենսդրական փաթեթի ընդունումից 3 տարի անց արտաքին հետախուզական գործունեություն իրականացնող մյուս մարմինները եւ ստորաբաժանումները կդադարեն այդպիսի գործունեություն իրականացնել այս գործառույթը ամբողջովին փոխանցելով նոր ծառայության։ Հայաստանի վարչապետի կարծիքով նման ծառայություն զարգացնելու համար երկար ժամանակ է պահանջվելու և կառավարությունը մինչև դրա կայացումը չի քանդելու հետախուզական մյուս ստորաբաժանումները։ Իրենց կյանքում ոչինչ չի փոխվի, այնքան ժամանակ, մինչև մենք չհամոզվենք, որ նոր ստեղծված արտաքին հետախուզական ծառայությունը կարող է կլանել այն գործառույթները, որոնք իրականացվում է ազգային անվտանգության ծառայության հետախուզության դեպարտամենտը եւ դեռ մի բան էլ ավելին։ Անվտանգության խորհրդի գրասենյակի կողմից մշակված նախագծի հիմնավորումներում նաեւ նշված է, որ ծառայության ստեղծման անհրաժեշտությունը ծագել է ապրիլյան ու 44-օրյա պատերազմների ընթացքում տեղեկատվություն ստանալու հետ կապված խնդիրների պատճառով։ Արդյոք ստացվում է, որ գործադիրը դժգոհ է արտաքին հետախուզության բաժինների աշխատանքից հատկապես պատերազմի ընթացքում։ Իրավապաշտպան Վարդան Հարությունյանի կարծիքով դա գաղտնիք չէ եւ ակնհայտ է, ըստ նրա հայկական ԱԱԾ-ն վերջին 3 տասնամյակների ընթացքում շատ առումներով շարունակել է մնալ նախկին խորհրդային միության ԿԳԲ-ի հաջորդն ու շարունակողը։ Հիմնական պատճառներից մեկն էլ այն է, որ մենք չենք ունեցել դպրոց մեր եւ մեր ապագա աշխատակիցները անվտանգության ուսում են ստացել, կրթություն են ստացել, կրթվել են ՖՍԲ-ի դպրոցում, այնուհետև այնտեղից արդեն վերադարձել են այստեղ իրենց ՖՍԲ-ական պատկերացումներով։ Տարիների ընթացքում պետք է արդեն մտածվեր եւ մենք պետք է ունենայինք մեր դպրոցը։ Նախագիծը դեռ խորհրդան չի հասել, բայց ընդդիմությունն արդեն դեմ է արտահայտվել հետախուզական նոր կառույցի ստեղծմանը, այն անվանելով իշխանության ձեռքում քարոշչական գործիք։ Մյուս կողմից ընդդիմադիրներին մտահոգում է, թե նորաստեղծ ծառայությունը ինչ հարաբերություններ է ունենալու Ռուսաստանի հետ։ Գաղտնիք չի, որ ազգային անվտանգության ծառայությունը շատ ծերծ բարիների փորձով համագործակցում է Ռուսաստանի դաշնային հետախուզական ծառայության հետ։ Հիմա ինչպիսին է լինելու։ Արդյոք պատերազմի ընթացքում ևս ազգային անվտանգության ծառայության արտաքին հետախուզական բաժանմունքը համագործակցել է ռուս գործընկերների հետ և հիմա պատերազմում պարտությունից հետո իշխանությունները նաև այդ համագործակցության արդյունքներից են դժգոհ։ Դրանից կարելի է եզրակացություն անել, որ ՖՍԲ-ն ծառայել է Ռուսաստանի շահերին եւ աշխատացրել է Ռուսաստանի շահերին համապատասխան նաեւ Հայաստանի Հանրապետության անվտանգության համակարգը ամբողջությամբ։ Դա գաղտնիք չի եւ պետք էլ չի, ասենք, շղարշված դրա մասին խոսել։ Հիմա եթե դրանից փոխվելու փորձեր են անում, դա ողջունելի է իհարկե, բայց արդյոք այդ փորձերը հանգեցնելու են փոխվելուն, թե դա հանգեցնելու է բախման, որից մենք ավելի մեծ վնասներ ենք կրելու, ասել չեմ կարող։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Այսօր կառավարությունում հաստատված նախագծով նոր ծառայությունը պետք է գործի, հետևելով համաշխարհային փորձին, թե աշխարհի առաջատար երկրների, թե տարածաշրջանի երկրների, թե անմիջական հարևանների օրինակով։ Փաստաթղթում նշված չէ, թե որքան գումար կպահանջվի դրա ստեղծման համար։